գամ ինչի համար է ինտրիգ հրահրում պաշտոնաթող գեներալը Զ ու գլխավոր штаബി նախկին պետ նախկին ռազմական տեսուչ Մովսես Հակոբյանը հայտարարել է թե գիտեք ինչու է տեղի ունեցել նոեմբերի 16-ի մարտը եւ ասում է որ էլի են տեղի ունենալու այդ պիսի բայց Մովսես Հակոբյանը չի ասում թե ինչ գիտե այսինքն չի ասում հובանդակությունը թե ինչու է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունենալու հետեւաբար հարցի առաջանում թե ինչու չի ասում իմանալով չի ասում դրամա բանությունը հուշում է որ նրան հարցեր պետք է ուղեն ազգային անվտանգության մարմինները որովհետեւ Մովսես Հակոբյանը աստորեն բաց տեքստով ասում է որ գիտե հայաստանի հանդեպ մարտական գործողություն լինելու մասին ինչպես նաեւ գիտե պատճառը հետեւաբար առնվազն պատրաստվելու համար անվտանգության ծառայությունը պետք է նրանից տանա այն հובանդակությունը ինչ գիտե Հակո հասարակական ներքաղաքական նենգա փողոմների տեղեկատվական խաղարկումների համար չեն այլ բխում են հայաստանի շահից նա պետք է անկամ չսպասի որ անվտանգության կարույցները հետաքրքրվեն իրանով ինքը պետք է փոխանցի ունեցած տեղեկությունը եթե հակոբյանը համարում է որ այն ինչ գիտե ինքը գիտե նաև իշխանությունը հետևաբար նաև անվտանգային կարույցները ապա այստեղ առաջանում է նոր հարց եթե տեղեկությունը որին դիրապետում է հակոբյանը այսպես ասած արտահայտում է հայաստանի շահը հետևաբար ենթադրվում է որ քաղաքական ղեկավարությունն էլ դիրապետում է հայաստանի համար իրերի շահեր կան դրության հորնը իր իմանալու մասին բարձրացայնելու իմաստը Եթե Մովսես Հակոբյանը համարում է, որ ինքը գիտե մի բան, որ չգիտե իշխանությունը, ապա նա պետք շտապեր, ս, է ինքը ճտաբեր ԱԱԾ, իսկ Բավարարը լրջամտությամբ ուշալության չարժանանալու դեպքում արդեն հանրությանը հայտնել ոչ թե այն որ ինչ որ բան գիտե, այլ հենց իմացածը կոչանալով կանխել Հայաստանի համար վտանգավոր զարգացումը, չկա թե մեկը թե մյուսը եւ կամ այն Մովսես Հակոբյանի հերթական հայտարարությունը այն մասին, որ ինքը գիտե ինչ որ բան, որը Հայաստանի հանդեպ ռազմական ագրեսիայի եւ մարդական գործողությունների ըստ այդմ զոհերի վիրավորների եւ որ մովսես Հակոբյանն այս պարագայում դառնում է մանիպուլյացիայի աղբյուր։ Ընդ որում մի անգամ այն դիտակցված իհարկե հնարավոր է նաև ունի տեղեկատվություն, որը ենթակա չէ բարձրացանման পাড়ոնակում էական նրբերանգներ, որոնք վերաբերում են նույն ազգային ամտանգությանը, բայց այն դեպքում պետք է անթարապես զերծ մնալ հայտարություններից առաջացնելով ավելորտ էնտրիգներ։ Հազիվ թե նրան պես փորձառու ժինվորականը չփակցնի, թե այն ինչ հայաստանյան ժամանակակից հասարակական տեղեկատվական միջավայրում ինչ է նշանակում պետական ու ամտանգության լրջ կոնկրետ դա նշանակում է դաշնետել մանիպուլյացիայի հերթական ճապաբաժինը եւ հարցի առաջանում թե ում կամ ինչի համար բոլոր դեպքերում ակնառու է որ անվտանգային կարությունները պետք է ունենան հարցեր մովսես հակոբյանին նախորդ նախագահները պետք է խոստovanեն իրենց սխալները ժողովուրդը դրան է սпасում կարին տոնոյան Նախորդ բոլոր նախագահները պետք է խստովանեն իրենց սխալները։ Ես համոզված եմ, որ ժողովուրդը դրան է սպասում։ Եվ նաև պետք է իրենց ռեսուրսները կիրառեն երկիրն այս իրավիճակից հանելու համար։ Այդպիսի ռեսուրսը չօգտագործել են այսօր մանկամտությանը վերածվում, որովհետև իրենք գիտեն գլխավոր ինֆորմացիան, գլխավոր տեղեկատվությունը իրենց ձեռքին է, թե մեր երկիրը ինչ Խութերի արչեվկան գնաց է եղել 30 տարի եւ ինչու մենք չենք կարողացել արտաքին աշխարհում գոնե հաղթահարել դրանք այս մասին այսօր նոեմբերի 29-ին մամուլի ասուլիսի ժամանակ ասաց 5165 շարժման առաջնորդ Կարինտոնոյանը նա նշում է որ ովելգա իշխանության պետք է խորհրդակցի նախկինների հետ հակառակ դեպքում հնարավոր չէ մարդիկ ովքեր ստանձնում են առաջնորդության դեր հստակ պետք է ունենալ իրենց պատկերացումը մենք այսօր ունենք առաջնորդության խնդիր հայաստանի արչեվ կանգնած համար մեկ խնդիրն է այսօր առաջնորդության խնդիրն է հետեւաբար առաջնորդներն ովքեր ստանձնում են այդ առաջնորդությունը պետք է հասկանան որ իրենց չեն ճապահարելու մենք շատ լավ հասկանում ենք որ մեզ ոչ ճապահարելու են ոչ գովաբանելու են մեզ անընդհատ քննադատելու են եւ շատ լավ է դա 1%-ի ճշմարտություն կա։ Մենք դա ելենք հաշվի առնելու։ Նշել է 5165 շարժման առաշնորթը։ Խնդրանք ունեմ, մեզն դիմեմ այդ Հայաստանից, ուրեմն ժողովուրդը մեզի հարկավորա ճุลկի։ Այդ ճุลկին հատուկ ոթը կտրածների համարա, որ պրոթեզ են հագնում։ Հայաստանում եթե կան մարդիկ, ով գլուխը անում, գիտեն ինչի մասին եմ ես ասում։ Ə, եթե կան մարդիկ, որ ունեն, չեն օգտագործում, ինքն իրանս պետք չի խնդրումեմ դիմեք մեզի, կապնվեք մեր հետ, իրոք մեր հետևորդի համարա պետք դիմելա մեզի, ֆինանսական նեղվում են ու չեն կարող ձեռբերեն նման ճուլկիները, որ քաշում են ոտին եւ պրոթեզը հักնում։ Եթե կան մարդիկ, որ ունեն կամ կարան, ուրեմն օкна окна з линии на tartozum մեր հետ կապնուեք խնդրում եմ ինչը на кофе на комод եր кофе ժողովուրդ ջան ուղիվան հաջորդ հարցը հաջորդ հարցը մենք պահանջում ենք ամբողջ աշխարհից ամբողջ աշխարհից պահանջում ենք մի բան ենք կարող մենք պահանջենք բայց ասենք հետևելով Երևանի Ելևանուն ինչա դեր ունենում իմեջ հարցը առաջանում եթե մենք չենք կարող պատվով պահենք Երևանյան լիճը մենք կարանք արդյոք կամ իրավունք ունենք բավշե պահանջել հայկական հոզեր խոսքը անի մուշ, վան, եզրուն դրաս մասինը եթե մեր հայաստանի մեջ, մեր Երևանի մեջ չեն կարող պահպանենք մեր բնությունը, Երևանյան լիճը, որը որ այսօր կեղտի մեջ է։ Ոնց կարանք պահենք մնացածը, այն որ աղը մի շորածենք օրինակ, օրինակ եմ ես ասում, հետ կբերեն մեզի կտա։ Ես դիվանագիտա ու իրեն, թե չգիտեմ ինչ հարցերով։ Ես այն օրը նայեմ այ սյուժետներ, ինչա տեղի ունելո։ 18 տարի մնակում եմ օտարության մեջ։ 18 տարի հասկանում եմ ես որտեղ եմ գտնվում ու ինքս ի մեջ միշտ մտածել եմ, թե ուզբեկ, թաջիկները չլինեն։ Ռուսաստանը կխորտակվի իր հենց անձամ կեղտի մեջ։ Անձամ Մոսկվան կխորտակվի, կխորտակվի բարիցբունի մաստով իր զիբիգի մեջ։ Քանի որ ռուս ազգը երբեք իրան թուն չիտա, উজբեգի, Տաջիկի նման ելնի քաղաք մաքրի եւ այլն եւ այլն։ Այսօր մեր Հայաստանի մեջ, ասում ցիծաղում ես ուրիշի վրա, բայց քո հողում չես դնելու ի՞նչ կատարում մեր երկրում մեր Երևանի մեջ մեր մայրաքաղաքում տիրումա խոզանոց քաղաքապետարան, չեմ անում այդ գուբերնատները են, անդիմությունները են, չգիտեմ ովքեր են, իրանք չեն նկատում, թե իրանց դանել է հերրը այդ խոզանոցից։ Եթե մենք պահանջում ենք հողեր հետ վերեն, Լեմադ մտածեք ինչ են դուք ուզում։ Ինչա, ինչա են մեզ սпасում, եթե դաշտ տանեն, մենք չենք կարող պահպանենք մաքրությունը, զուտ մաքրությունը։ Այսօր մենք ռուսին, որ ասեն շվայն, նեմիցը։ Ո՞նց դիճտը ասը։ Բայց այսօր մենք տվենք գերազանցել ենք այդ ազգին խոզությունով որը ասում Երևանի մեջ գտնվող Երևանյան լիճը կերտի մեջ կորած է կերտի մեջ մեր երեխեքն են շնչում մեր քույրերը, μαιդերը ը ուրեմն բարև ցավը տանեմ ուրեմն ես կոչ եմ անում ամեն մի հայ Ամեն մի հայ, ամեն մի հայ, որը գտնում է Երևանում, մոտակա շաբաթ օրը, հաջոր շաբաթ ոդքի կայնի, ստեղծեն են սետքով ո՞նց բաները, զիբիլները հավաքեն։ Էդի ժողովուրդ ջան, ձեր հայրենիքն է, մեր հայրենիքն է։ Օտարության մեջից նայելով մենք տխրում ենք, մենք ցավ ենք ապրում։ Ու հասկանում ենք մาร์կանցից ոչ մեկis ոչ մի բան չունենք պահանջելու։ Խոսքը զերաբերվում է այն մարկանց, որ դիվան են քշում, անկապ նստած սրանա նրա լուրերի տակ քնարկում են կամ եսի մինչ են անում։ Դիվան քշողներ, գնոկա սխմողներ։ Խոսքը զերա, զեզա վերաբերվում գնելեք արտահայտությանս համար <coughs> դա նաև զեր հայրենիքն է դա նաև ոնց ասեմ ձեր մակրույցն է ձեր երեսն է այսօր ամեն միհայ sɛns ասեմ որ չգիտեմ իշխանը վիճակը համապատասխանի խոսքերես բայց փորձեմ միտքս արտահայտեմ ամեն միհայ գտնվելով օտարության մեջ նա իր հայրենիքի ներկայացիչն է եթե ես կեղտոտ մի բան անեմ տրանով դուրս է գալի իր հայրենիքի անունը մենք փորձում ենք մակուր ձև ապրենք հնարավորինս մակուր ձև ու թույլ չտանք նստեն մեր վզին ճիշտ հասկացեք իմ խոսքերը ես ասում եմ ես փորձում եմ ճիշտ ձև բացադրեմ այտ ամենի չէ իսկ դուք Հայաստանում կեղտոտում եք այն ինչ որ մենք օտարության մեջ ենք փախում